Ողջույն բոլորին, այսօր նկարում ենք ամառային գեղեցիկ դիմահարդարում եւ ամեն ինչ մեկնաբանելու եմ ձեզ համար։ Ունեմ 4 մաշկ եւ օգտագործում եմ սկզբում խոնավեսնող սփրեյ։ Նախապես ասեմ, որ մաշկս պատրաստել էի սերումով, ամռանը բարձր ծածկողականությամբ տոնային չօգտագործելու համար, ես օգտագործում եմ այն իմ խոնավեսնողի հետ եւ ստեղծվում է շատ գեղեցիկ հարթ, այդպես դիմահարդարում։ Հարթ մաշկ ունեցողների համար սա ամփոփային լայֆհակ է։ Ունեմ չենթարկվող ահավոր չենթարկվող հոնքեր ու միշտ ֆիքսում եմ օճառով կամ ֆիքսոր գելերով, որպեսզի կարողանամ այդպես գեղեցիկ բացված հայացք ունենալ եւ գեղեցիկ դիմահարդարում։ Թեև սա էլ հաճախ չի օգնում, որտեղ ահավոր չենթարկվող են հոնքերը։ Բոլոր նյութերի անուններ գտնեք վիդեոյի նկարագրության բաժնում, մի բան հանգստացեք, եթե վիդեոը դրանք չեն հնչում։ Սա հաջորդ լայֆհակն է, օգտագործում ենք կամ ռումյանա կամ վարդագույն շրթներ, ինչպես ես, որպեսզի աչքերի տակ գտնվող կապույտները ծածկվեն եւ վիզուալ ավելի այդպես ֆոկուս էֆեկտ ստեղծվի աչքերի տակ, այսինքն ավելի գեղեցիկ, ավելի հարթ։ Օգտագործում ենք ժիտկի ռումյանաներ, հեղուկ ռումյանաներ, հեղուկ այդպես հայլայթներ, որպեսզի մեր տեսքը ամառային ամբողջական այդպես գեղեցիկ լինի ու իհարկե փայլուն գլոուի էֆեկտ ստեղծվի։ Ես օգտագործում եմ Revlon բրենդի իմ սիրելի շորտներից մեկը որպես ռումյանա, որ եւ այնուհետեւ հայլայթը, որն ինքպես հեղուկ հայլայթ է, եւ այսօր ոչ մի փոշի product չեմ օգտագործելու, ինչպես նաեւ չեմ օգտագործում կոնտուր, որպեսզի տեսքը ավելի այդպես բնական նայվի, ավելի գեղեցիկ ու նուրբ լինի։ Revolution brand-ի իմ սիրելի սպրեաներկերն են։ Այս պալետը կազմված է ամբողջությամբ այդպես մատ մի երանգներից, չկա փայլուն ոչ մի երանգ, եւ հենց այդպես էլ կոչվում է պալետը Base Matte, այնպես որ սա ամենօրյա դիմահարդարման լավագույն այդպես սպրեաներկերից մեկն է։ Օճառի գլխիկն օգտագործում եմ ուղիղ գիծ գծելու համար, որը թեև չի ստացվում ինձ մոտ, այնպես որ մյուս կողմը անում եմ ինքնուրույն։ Հիմա ասում ենք արդեն highlight-ին, աչքերի ներսի հատվածում, այստեղ արդեն փոշի highlight է եւ ստեղծվում է գեղեցիկ բացված ձգված աչքերի այդպես դիմահարդարում, օգտագործելով սերումը եւ ներսի հատվածում highlight-ը։ Շրթներն օգտագործում եմ Eli Revlon brand-ից, արդեն գրիչ շրթներ է եւ բավականին ջրակայուն է, թեև այդպեսին չի երևում սկզբում, թվում է թե շուտ կմաքրվի, այնպես որ սա հնարավոր է օգտագործել նաեւ որպես երեկոյան դիմահարդարում։ Ունեմ շատ այդպես նուրբ թույլ թարթիչներ եւ անպայման դրանք բիցետով բարձրացնում եմ, թարթիչների բիցետով, եւ հաջորդ լայֆհակը տեսնում եք, թարթիչների դուշը օգտագործելուց առաջ թարթիչաներկը նախ եւ առաջ այդպես հորիզոնական եմ գծում, հետո ուղղահայաց, եւ սա օգնում է թարթիչները ավելի երկար երևան, ու չեն երևում, ավելի երկար են դառնում, եւ կփորձեք անպայմանես լայֆհակը իմ սերիներից մեկն է։ Վերջես քանով պատրաստ եմ մեր ամառային այսպես գեղեցիկ glowy look-ը, կարծում եմ, որ ձեզ դուր եկավ, հուսով եմ, որ ձեզ դուր եկավ, եւ կարծում եմ, որ կարելի է այս look-ը օգտագործել թե երեկոյան, թե որպես այսպես ամենօրյա դիմահարդարում։ Եթե ձեզ դուր եկավ վիդեոյս ֆորմատը, անպայման գրեք ինձ կոմենտում, անպայման սպասում եմ ձեր լայքերին, որպեսզի այս ֆորմատով ավելի հաճախ վիդեոներ նկարենք։ Ես ձեզ ասում եմ հիմա հաջողություն, միշտ նոր այդպես հանդիպումներ եւ միշտ նոր դիմահարդարումներ։